Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Ըստ էության ընտանիքը փոքրիկ հասարակությունն է մանրակերտի մեջ, եւ այդ փոքր հասարակությունից է կախված մեծ ընտանիքի, մեծ հասարակության անվտանգությունը։ Ես ձեզ ուզում եմ ներկայացնել նորից արվեստով լի հետաքրքիր մի ընտանիք, եւ ամեն անգամ ի զարմանս ինձ ես հասկանում եմ եւ գնահատում եմ այն փաստը, որ որքան երիտասարդ լավ գործիչներ են ներկայանում իրենց ընտանիքներով եւ որքան աշխատասեր երիտասարդ գործիչներ։ Մեծ սիրով ձեզ եմ ներկայացնում Վարդան Հովսեփյանի ընտանիքը, իհարկե իր գլխավորությամբ, ասելով բարի երեկո, նախ դերասան, Մալյան, ժամանակին մետրո, համազգային թատրոնների դերասան, ներկայումս որևիցե կոնկրետ թատրոնում չկա, բայց ձեր ուշադրությանն է անընդհատ ներկայանում Արտակ կերպարով, որը Աննա հեռուստանովելից է, ձեզ համար այդքան սիրելի, հիմա ասեմ բարի երեկո Վարդան ջան։ Բարի երեկո, Նավենի ջան։ Նախ ուզում եմ շնորհավորել կանանց եւ աղջիկների մեկամսյակը։ Շնորհակալություն։ Ձեր գլխավորությամբ, ձեզ առողջություն, երջանկություն, ամենալավը։ Շնորհակալ եմ։ Վարդան ներկայացնեմ ձեր ընտանիքի անդամներին, մնացյալ այս դեպքում իգական սեռն է ավելի ակտիվ։ Նախ Վարդանի մայրը գեղեցիկ կանաչ խոր աչքերով Տիկին Սվետան, որը մասնագիտությամբ իրավաբան է, բայց չի աշխատել, քանզի շատ ավելի պատասխանատու, կարևոր գործով է զբաղվել, դաստիարակել է իր երկու հրաշք բալիկներին։ Տիկին Սվետա Թադևոսյանը, Վարդանի մայրը։ Բարի երեկո, Տիկին Սվետա։ Տիկին Սվետայի կողքին նստած գեղեցկուհին, ոչ ավել ոչ պակաս, Տիկին Սվետայի դուստր, Վարդանի քույր, Արմինե Հովսեփյանը, ինքը ստիլիստ է, վարսահարդար է, ինքն իրեն կարող է փոխել ինչքան ուզի, ինքն իրեն կարող է նոր կերպարներ ստեղծել, ամուսնացած ունի մեկ աղջիկ, որի համար վստահ եմ գեղեցիկ բաներ է հորինում։ Բարի երեկո Արմինե։ Բարի գալուստ, հայրը Վարդանի հարգելի պատճառներով այստեղ չէ, եւ հիմա անդրադառնանք բուն գործին, Վարդան ջան։ Իմանալով քո բնավորությունը, որի մասին շատերը չէ որ գիտեն, խոսքը խիստ հայկական, խիստ ավանդական ժամանակին մտածողություն է եւ դերասանի մասնագիտությունը, որքանով էին ընդհանուր առնչություններ ունենում եւ ինչպես հայտնվեցիր դու թատերական ինստիտուտում։ Ուրեմն ասեմ, փոքրուց եմ սիրել արվեստը, արվեստի ճյուղը։ Կապ չուներ երգ, պար, թատերական ասպարեզում, պարել եմ, փոքրուց եմ պարել, մայրս էր ստիպում, որ գնայի պարի, դպրոցում։ Ես պատկերացրեցի Տիկին Սվետային, այսպես կանոնով կանգնած պարիր։ Չէ, կանոն չէր։ Հումոր էր իհարկե, Տեր Թոդիկի միջոցով։ Ուղարկում էր դպրոցում պարի խմբակ կար, կոչվում էր Կակաչ պարային անսամբլ։ Դու կակաչներում ես պարել, Վարդան, ինչ հետաքրքիր ինֆորմացիա իմացա։ Կակաչներում այնտեղ պարում էի, հետո մենակատար եղա։ Հետո դրանից հետո երկար ժամանակ պարեցի։ Հետո մայրս, չգիտեմ, հեռուստատեսությամբ գովազդ էր նայել։ Կար Ստեփ խմբակ։ Ես հիշում եմ, այն թվերին։ Կոչվում էր Հայ Ստեփ, Լևոն Ղազարյանի գլխավորությամբ, ղեկավարի ինքն էր, տարավ այնտեղ, այնտեղ Մալյան թատրոնին կից Հայ Ստեփ ստուդիա էր կոչվում։ Պարեցի երկար ժամանակ, մոտ 4-5 տարի պարեցի ու հետո ընթացքում շփվելով արդեն Մալյան թատրոնի դերասանների հետ չէի կարող այդ ճյուղը չբռնել, չգիտեմ ինչի, որովհետև ոնց էլ վարակիչ իրենց հետաքրքիր գեղեցիկ էսթետիկա։ Այդ Մալյանի այդ մթնոլորտ, այդ աուրան, այդ ամեն ինչը այնքան էր տրամադրել, որ դրանից դուրս չէի ուզում գնալ, գալիս էի ամբողջ օրը մամային պատմում էի, պապային բան, ինչքան լավ է դերասանների մեջ գտնվել բան։ Հետո արդեն 2000 թվականին, երբ ավարտեցի դպրոցս, ընդունվեցի թատերական Լևոն Ղազարյանի օգնությամբ, ասեց վերցրու, գնա, ասեց թատերական, ընդունվեցի Նիկոլայ Ծատուրյանի կուրսը։ Նիկոլայ Երվանդիչի մոտ ընդունվելով սկսեցի քայլերս, Եվ ստեղ պարեցիք, եւ քայլեցիք։ Ընթացքում պարում էի, հետո երբ որ եկավ ժամանակահատված, այսինքն երկրորդ կուրսում, Ծատուրյանը կանչեց ինձ, ասեց Վարդան ջան, պիտի ընտրես կամ դերասանի վարպետությունը կամ դերասան լինելը կամ պարող, որովհետև երկուսը համատեղ պրոֆեսիոնալիզմին չես կարող հասնես։ Տենց որոշեցի, որ դերասան դառնամ։ Թողեցի Ստեփը, չնայած ավարտելուց հետո Մալյան թատրոնի հետ աշխատել եմ երկար ժամանակ, հետո մետրո թատրոն, հետո համազգային թատրոն, հիմա առայժմ թատրոններում չկամ։ Ժամանակով լինում է, չի լինում մի մարդ ու
Այս մարդը կնիկի դա ավելի չէ։ Մարդը կնկալ է ասում։ Ադը որ ասում եմ շատ է, շատ է սերի։ Կնիկը մարդը շաշանտի։ Ասում եմ շատ է։ Մի օր է, այս մարդը մի բուտ եղուբրից է բերում տալիս կնկան ու ասում, արի։ Վարդան հետաքրքիր է, թատրոնների երախտավորները տարիների վեր կարող են նվիրումով աշխատել եւ որևէ մեկը չիմանա իրենց գոյության մասին։ Իհարկե, խոսքը ավելի փոքրականակ հանդիսատեսի մասին է, որը գնում է դիտում է ներկայացումը եւ վերջ։ Այդ ձեր կյանքում ինչ նոր էտապ սկսվեց հեռուստա սերիալներում մասնակցությունից հետո։ Ճանաչեցին։ Իսկ ինչ է տալիս դերասանին, թատրոնի դերասանին ճանաչում։ Կարծում եմ, թե դերասանը պիտի ճանաչում ունենա։ Ես այդպես եմ կարծում, որովհետեւ հիմնականում այսօր շեշտը դրված է ճանաչված դերասանների վրա։ Չգիտես ինչի, թատրոններում այսօր վերցնում են երևացող մարդկանց ճանաչված, որովհետև դրանով կարողանում են տոմս վաճառել։ Ցավոք սրտի տենց է, որովհետև այսօր քիչ են թատրոններ գնացող հաճախողները քիչ են։ Այսօր հանդիսատեսը գնում է ճանաչված լինելու, որ տեսնի դերասանին, վայ տեսել եմ սերիալով, չգիտեմ որտեղ եմ տեսել, կլիպում, բան երկու։ Տեսար Արտակին նոր ներկայացման մեջ, երբ որ Արտակի իսկական անունը, ասենք Վարդան է։ Կան այդպիսի դեմքեր կան, որ գնում են իրենց պերսոնաժի անունով մարդուն տեսնելու, ոչ թե դերասանի անուններ։ Ես այ Վարդանի մեջ էս կուտակված սերը արվեստի նկատմամբ, որ սերմանել եք։ Հետո վերջը գիտեիք ինչ է լինելու։ Դուք սիրել եք արվեստը, հա։ Ես շատ եմ սիրել, բայց արվեստով քույրս ավելի շատ այդ մասնագիտությունը ինքը ավելի շատ է սիրել։ Երևի Վարդանը իրեն ավելի շատ այդ առումով նմանություն ունի։ Ես ճիշտ է սիրել եմ։ Եվ զբաղվել եք, էլի, ոչ միայն զբաղվել եմ, ես երբ որ չեմ աշխատել, ես ամբողջությամբ նվիրել եմ ինձ Վարդանի առօրյայով, տանել, բերել, պարապել, ամեն ինչը միշտ միասին եմ եղել։ Ու այդ սեր ունեցել եմ, ճիշտ է։ Այդպես չնայած իր մեջ կար այդ բոլորը, ես չէի կարող իրանց ստիպեի, ինքը սիրով էր այդ բոլորը մասնակցում։ Վարդան, իսկ այնուամենայնիվ, եթե հիշում ես նախկինում ավելի շատ դաշնամուրի էին տանում, որպեսզի գործիքը, երաժշտական գործիքը տանել բերելու խնդիրը չլիներ, մանավանդ տղաների դեպքում, որ չծաղրեին բակում երաժշտական գործիքը տեսնելով։ Անցյալ տարիներ ստերեոտիպներ փառքաստո փոքր-ինչ կոտրվեցին, բայց դերասանի մասնագիտության տեր տղամարդկանց նկատմամբ միշտ մեր հասարակությունը գոնե հին ժամանակներում եղել է թերահավատ։ Իսկ դու ինքդ հա ինչեր ես հաղթահարել, մինչև օրինակ ձեր բակի տղաները հասկացան, դու Վարդանն ես Հովսեփյան։ Դե այսպեսի մի խոսք կա, չգիտեմ, միշտ օգտագործվում են, ասում են հո դու դերասան չես։ Ատում եմ ես այդ արտահայտությունը։ Ահա որ։ Անորակ խոսք։ Հո դու դերասան չես, չէ, դերասանը բեմում։ Դերասանը երբ որ արդեն կերպարը վերցում է, երբ որ սկսում է խաղալ։ Չես կարա փողոցում ընկերներիդ մոտ լինես դերասան։ Կարաս մասնագիտություն ունենաս, քեզ ճանաչեն այդպես, բայց դու չես կարա որպես դերասան հանդես գաս քո ընկերներին, տեսեք ես դերասան եմ կամ խաղում եմ ձեր հետ շփվելիս կամ չգիտեմ։ Բայց այդ նշեք, որ եթե դերասանը աշխատում է եւ հոգնում է եւ երբևէ իր կենցաղում չի ուզում կիրառել իր մասնագիտությունը։ Այնքան որ արդեն հոգնել է, ինչքան կարելի։ Ինձ մոտ հիմա այսպեսի մի հակառակ process է տեղի ունենում, չգիտեմ ինչի, հա։ Տենց, բայց երբ որ աշխատանքից հետո, խաղալուց, հիմնականում ներկայացումներից հետո ուզում էի շփվել ուրիշ մասնագիտության տեր մարդկանց հետ։ Որովհետև ծանրաբեռներ անընդհատ ընթացքում խոսել այդ ասպարեզի մասին դերասաններից, ռեժիսորներից, չգիտեմ, սցենարիստ, բան մի խոսքով, այս ամեն ինչը sense ուղեղիդ մեջ ծանրաբեռնելով, ինֆորմացիան լսնելով, ուզում ես շփվել, ասենք, սանտեխնիկի հետ։ Իմանաս սանտեխնիկը ինչ է անում։ Չէ, իսկապես, իմ ընկերական շրջապատը լայն է։ Ես տարբեր մասնագիտության տեր մարդկանց հետ եմ շփվում։
որովհետև ունեմ սովորելու բոլորից։ Բայց դուք ունեք շատ հետաքրքիր հոբբի, եթե ոչ հիվանդություն, մեքենաները։ Հա։ Ես ասեմ, Վարդանը ոչ թե պարզապես վարորդ է, այսինքն ոչ միայն վարում էր մեքենան, այլև ճանաչում էր մեքենան ամբողջությամբ։ Եթե ունեք տեխնիկական խնդիրներ կապված մեքենաների հետ, հեռախոսահամարը շուտով վազող տղով կտեսնեք եւ դիմեք Վարդանի մեքենաների նկատմամբ սերը հակում է, այդ արդեն տղայական ինչ-որ բաներ եմ անում, ինչ-որ 3 հատ sense գծեր եմ կպցրել ավտոյից վրա։ Հա, ոսկե արծաթագույն գծեր եմ կպցրել։ Չգիտեմ, սպորտային լինի։ Չէ, պարապ ժամանակ ուզում եմ զբաղվեմ ինչ-որ ուրիշ բանով։ Հա սպորտային եմ սարքել, ինչ-որ ձեն հանում գնալուց ուժեղ։ Բոլորը զարթնում են, երբ որ գալիս եմ բակ։ Փոքրիկ բուդիլնիկը զարթուցիչ։ Արմինե, ես ոնց հասկացա, ձեր տանը ինչ-որ նորություններ, նորարարություններ անելը բոլորիդ գենի մեջ կա, եւ ես ինձ թվում է մի օր տուն եք մտնում, խեղճ տիկին Սվետան մի օր տուն է գալիս եւ տեսնում է տունը հարևանի տունն է, ոչ թե տունը փոխել եք, էլի։ Դուք ինչպես ընտրեցիք ձեր մասնագիտությունը եւ արդյոք կյանքը իրենը ստիպեց, թե ուղղակի դուք եք ձգտում դեպի ոճաբանության վարսարդարը։ Ես երևի թե, որովհետեւ մանկուց սիրել եմ, միշտ չգիտեմ, ինձ պատկերացրել եմ մենակ այդ աշխատանքում։ Ճիշտ է, ծնողներս դեմ էին, երկար տարիներ դեմ են եղել, մինչ ավարտել եմ։ Մի բան, որ ձեր ծնողները սկզբում դեմ չէին, օրինակ։ Եղբորս տենց դեմ չեն եղել։ Եղբայրը ամեն ինչ կարող։ Ու իսկ ինձ, օրինակ, նամանավանդ հայրս շատ դեմ էր, չէր պատկերացնում, որ աղջիկը պետքա վարսավիր լինի, ինքը ինձ միշտ պատկերացրել է բժշկի դերում։ Ու ես ոչ մի կերպ չէի կարողանում պատկերացնել, որ ես բժիշկ եմ լինելու։ Երկար տարիներ պայքարելուց հետո վերջ-վերջը հասկացամ, որ ես միայն դա եմ սիրում։ Իհարկե ամուսնանալուց հետո, ամեն ինչից հետո սկսվեց այդ։ Գնացի, սովորեցի, մինչ այսօր աշխատում եմ։ Բայց փոքր ժամանակ մոտը չէր ստացվում, ես հիշում եմ։ Մի անգամ ուրեմն Ինչի քո մազերի վրա փորձարկումներ է։ Մի անգամ ասես կտրել մազերդ, այնպես վստահեցի, ուզում էր կտրել։ Այդ ժամանակ չէր զբաղվում այդ մասնագիտությունը։ Չէի զբաղվում, ո՞րն է, փոքր էի։ Մեծ էր, ստեղս բան, երկար։ Հիմա այստեղ ասում է մեծ հարց է թե ով է սխալ, նա որը որ վատ է կտրել, թե նա վստահել է Չէ, ես փոքր երեխային համոզել։ Փոքր էր այն ժամանակ։ Ես գնացին քաչալացա գլխարկ դրեց։ Նոր կտրվածքներ էր եկել, որ վերևի մասերը հին բանկի էին ասում, չէ, ինչ որ վերևի մասերը շատ էր տակերը, ես այն նայել էի ժուրնալները։ Մի քանի օր անդադ ասում եմ լավ էլի արի կտրեմ, չէ, դե փոքր երեխա, վերջը համոզեցի, նստացրեցի, այլանդակեցի, դուրս եկավ, սկսեց լացել, ինչպես միշտ։ Բայց գոնե տղա էր, քաչալացրեցի, վերջում կերպ կանդրեցի, թեման փակվեց։ Վարդան, այ քույրիկի հետ խաղալու, քույրիկի հետ մեծանալու, իրար հետ ինչ որ հարցեր քննարկելու սովորություն ունեք։ Քույրիկի հետ չեմ խաղացել, որովհետև տարիքայինը մի քիչ Դե լավ, ինչքան է տարիքային այնպես եք ասում։ 8 տարի։ Այդքան կա։ Հետ չի երևում։ Ես եղել եմ 7 տարեկան։ Վարդան դուք 8 տարով մեծ եք Արմինեից։ Ես։ Դա փոքրիկ կոմպլիմենտ է։ Արմինեն չի երևում։ Չէ, տես չենք խաղացել, բայց փոքր ժամանակ չգիտես ինչի համարյա թե մեծ աղբերս էր Արմինեն։ Եղբայր չեմ ունեցել, բայց Պակասը չեք զգացի։ Եթե հա ինչ-որ խնդիրներ լինում էր, հաստատ հետը կիսվում էի, խորհուրդներ էր տալիս, որովհետև 8 տարի տարբերությունը կարծում եմ բավականին արդեն լուրջ է։ Արմինե Բաքում տղաների հետ հավալա խաղացել եք։ Հա, մեր ժամանակ խաղում։ Հալամոլա, 7 քար, գործագործ։ Ամեն ինչ։ Իհարկե այն ժամանակ ասում են գործնագործ, բայց չգիտեմ որտեղ։ Գիտեք ինչ, այն ժամանակվա երևի մեր մանկությունը ավելի հետաքրքիր է եղել, որտեղ ես օրինակ այսօր չեմ տեսնում։ Այսօր իմ աղջիկը օրինակ չի իջնի այդ ամեն ինչը խաղաբակում։ Չգիտեմ, այսօր մեր սերունդը տենց չի։ Կներես Արմին ջան, ուրիշ նախասիրություններ կան, այսօր ինտերնետն է։ Այսօր բոլորի համար ինտերնետն է։ Այսօր մտնում են տուն, միացնում են ինտերնետը, այսօր դուրս են գալի հեռախոսներով ինտերնետի մեջ են, չգիտեմ ինչ-որ սայթեր, ու նախասիրություններն է, հետաքրքրություններն է կորել։ Ես առաջարկում եմ անջատել բոլոր ինտերնետները տներում եւ փոքրիկներին ուղարկել բակ խաղալու ռեզին, պարան, առողջարար խաղեր, հալամոլա եւ ընդհանրապես այն բոլոր լավ խաղեր, որ մենք հասկանանեն, որ բայց դա էլ է պետք։ Բայց այսօր ինքան մտել երեխեքի մեջ այդ ինտերնետ ասվածը, որ մոռացել են այն խաղերը։ Այսօր երբ որ ասում ես խաղում էին գայիշ դաղոցի, հենց տենց էր կոչվում գայիշ դաղոցի։ Գայիշով դաղոցի, հա։ Այո, մտնում էին շրջանակի մեջ, կանգնում էին